Շատ լավ, գնալով առաջ ուրեմն կուզեմ ներկայացնել մեր հաջորդ խոսնակին, Սևակ Սարգսյանը, դուք նրան այսօր արդեն տեսել եք, համակարգային ծրագրավորման ամբիոնի վարիչն է, եւ նա այսօր ավելի խորը մեզ կծանոթացնի կոմպիլատորների, կոմպիլատորային տեխնոլոգիաների եւ նրանց կիրառությունների հետ. Խնդրեմ, պարոն Սարգսյան, մավորեք։ Շնորհակալություն շատ։ Մեղնակի տեստ մեկ, Compiler Technologies and its application, մի քիչ կխորանանք, թե ընդհանրապես ինչ կիրառություններ կան ունենան, շեշտը դրվելու ծրագրային ապահովման տեսանկյունի վրա, ֆիզիկական սարքերի մասին չենք խոսալու։ Սպասենք սլայդին։ Ընդհանրապես Compiler Technologies ասելով ինչ ենք հասկանում, առաջի հերթին երևի հենց պետք է հասկանանք կոմպիլյատորները, ինտերպրետատորները, JIT կոմպիլյատորները, բայց դրանք բավականաչափ մեծ կոմպլեքս համակարգեր են եւ իրանք իրանց մեջ տարբեր էտապեր ունեն, մեծ բաժանում front-end, back-end մաս, որը խոսում է ծրագրի ֆորմալ քերականության տեսանկյունից, ֆորմալ ստուգման էտապը անցնելու մասին եւ ունեն բեքենդի մաս, որը արդեն փորձում է կոդ գեներացնել։ Այդ ամեն մեկը իրենց հերթին որոշակի բլոկերից են բաղկացած։ Մասնավորապես, երբ որ կոմպիլյատորի դեպքում խոսում ենք front-end-ից, խոսում ենք 2-3 հիմնական էտապերի մասին, առաջինը լեքսիկական անալիզն է, որը ծրագիրը բաժանում է բառերի հաջորդականության։ Երկրորդը քերականական անալիզն է, որը փորձում է հասկանալ այդ բառերի հաջորդականությունը արդյոք ճիշտ նախադասություններ են, եթե անալոգը տանենք քերականության հետ, այսինքն արդյոք կառուցվածքային տեսանկյունից ճիշտ ծրագրի statement-ներ են։ Սովորաբար դա կատարվում է այսպես կոչված abstract syntax tree-ի վրա, որից հետո գեներացվում է որոշակի միջանկյալ ներկայացում։ Միջանկյալ ներկայացումը ավելի հարմար է, արդեն տարբեր տիպի հետազոտություններ անել, դրանց մեջ մտնում են եւ ամենամեծ դասը օպտիմիզացիաները։ Մի քանի միջանկյալ ներկայացումներ սովորաբար այսօր production compiler-ները սարքում են, սկսած մեքենայից անկախ ներկայացման, ու գիտեք, որ նույն JIS-ին, C-Lang-ը, LLVM-ը, դրանք մի քանի տարբեր լեզուներ են support անում, ու սովորաբար այդ մի քանի տարբեր լեզուները բերվում է մի հատ ընդհանուր մեքենայից անկախ ներկայացման, որի վրա որոշակի օպտիմիզացիաներ են կատարվում մեքենայից անկախ, մասնավորապես եթե ծրագրում գրում եք, չգիտեմ, անհավասարա 5.6 փոխարինվում է անվերագրած 11-ով, եթե գրում եք, չգիտեմ, x անգամ 4 փոխարինվում է x-ը ձախ shift 2-ով, որտեղ shift-ը ճարտարապետություններում սովորաբար ավելի արագ է իրականացնում, քան թե բազմապատկման գործողությունները։ Նաև, եթե խոսում ենք JIT կոմպիլյատորների մասին, այնտեղ օպտիմիզացիաների մի հատ դաս կա, որը բավականաչափ մեծ էֆեկտ է տալիս, երբ որ ծրագրի աշխատանքի ընթացքում ինֆորմացիա է հավաքում կանչված ֆունկցիաների, հրամանների մասին, ու հետո այդ հրամանների վրա հենվելով սկսում ես կոդը ավելի լավ օպտիմիզացնել։ Նույն օպտիմիզացիաների դասը կա նաև ստատիկ կոմպիլյատորների համար, JIS, C-Lang-ի, բայց այնտեղ ամեն անգամ ստիպված եք այդ ինֆորմացիան հավաքելուց հետո ծրագրի ևս մեկ անգամ կոմպիլյացիա անել, իսկ JIT կոմպիլյատորների դեպքում դրանք ամբողջությամբ ներսում են կատարվում և օգտագործողը լրացուցիչ գործողություն անելու կարիք չունի։ Եվ մյուսը դա կոդի գեներացիան է, կոմպիլյատորի կտորը, այստեղ վերջի կետը կոդ օբֆուսկեյշնը, որ գրած է, այդ սխալ է փոքրիկ, ինքը սովորաբար կոմպիլյատորերում ներդրված չի լինում, իրանից ներկայացնում է կոդի այնպիսի ձևափոխություններ, որոնք թույլ չեն տալիս ռևերս ինժիներինգ անող մարդկանց հասկանալ կոդի սեմանտիկան։ Ну, այսինքն պատկերացրեք մի հատ լավ ալգորիթմ եք մտածել, որը բինար տեսքով տալիս եք մարդկանց եւ չեք ուզում այդ ալգորիթմը մարդիկ հեշտ գուշակեն։ Բինար կոդը այնպես եք ձևափոխում,
որ գուշակելու խնդիրը դառնա բավականաչափ բարդ։ Մյուս կետը, որ ասում ենք կոմպիլատորային տեխնոլոգիաներ, դրանց մեջ հասկանում ենք նաև տարբեր տիպի տրանսլատորներ, ինչի համար եմ առանձնացրել կոմպիլատորի դասից, որովհետև իհարկե սովորաբար մի ներկայացումը մեկ այլ ներկայացման եմ բերում, որոշակի խնդիրներ լուծելու համար, ու հայտնեից, օրինակ MCSM-ը, որը փորձում է բինար կոդից ստանալ LLM միջանկյալ ներկայացում ու այդ ներկայացման վրա որոշ հետազոտություններ կատարել, մասնավորապես նաև հասկանալ, ինչ ալգորիթմ է իրականացված, կամ օրինակի համար փորձել նոր օպտիմիզացիա լրացուցիչ կատարել եւ եւս մեկ անգամ բինար կոդ ստանալ։ Ինչի համար եմ մտնում կոմպիլատորային տեխնոլոգիաների տակ, որովհետև նույն քայլերի մի մասը, որը կոմպիլատորը իրականացնում է, պահանջում է, նաև պահանջում է որոշակի ճարտարապետության մասին իմացություն, իսկ կոմպիլատորային տեխնոլոգիաների մեջ դա բարդադիր մասը, որտեղ վերջի կետը կոդի գեներացիան ենթադրում է, որ դու պետք է ճարտարապետությունը, որի համար կոդ գեներացնում ես, բավականաչափ շատ ինֆորմացիա ունենաս, ու ամբողջ ինֆորմացիա։ Հաջորդ կետը, որը պայմանականորեն վերջինն է, դրանք էմուլյատորներն են ու վիրտուալ մեքենաներն են, օրինակ Քեմու, Virtual Box ու էլի տարբեր բաներ կան։ Իրանց հիմնական նպատակն է ծրագրի էմուլյացիա կատարել կամ full system էմուլյացիա կատարել, այդ ինչ է ենթադրում, ունեք բազում տարբեր ճարտարապետություններ ու ուզում եք մի ճարտարապետության բինար ֆայլը աշխատացնել մեկ այլի վրա, ու խնդիրներից մեկը, որտեղ օրինակ սարքը գնել է, թե անկա այդ բանը ուզում եք ինչ-որ բան փորձարկեք։ Կարող նույն ճարտարապետության տակ, նույն ճարտարապետության կոդը աշխատացնեք, բայց քանի որ ծրագրային ապահովման միջավայրում եք աշխատացնում, լրացուցիչ ինֆորմացիա հավաքեք դրա մասին էլ, ու այլ տարբեր խնդիրներ էլ, full system emulator-ները, դրանք այնքան զարգացած են, այսպես ասենք, որ թույլ են տալիս նույնիսկ ամբողջական օպերացիոն համակարգեր էմուլյացիա անել, ու օրինակ virtual box-ի վրա կարաք վերցնեք ձեր ուզած օպերացիոն համակարգը, ինստալ անեք, անկախ նրանից ձեր host մեքենայում ինչ արխիտեկտուրա ու օգտվեք։ Հիմա եկեք հասկանանք ընդհանրապես այդ կոմպիլատորային տեխնոլոգիաները, որտեղ կարող են օգտագործվել, մի մասը հասկացանք, որտեղ խոսեցինք Քեմու, Virtual Box, տարբեր գործիքների մասին, որոնք երևի թե բոլորդ որոշակի առնչություն ունեցել եք, դրանից զատ կան այլ կիրառություններ, որոնք դեռ շատ ակնհայտ կարող առնչված չլինեք, ու մասնավորապես ծրագրային ապահովման վերիֆիկացում, որը փորձում աստուգել ծրագիրը ինչ որ պետք է աներ, արդյոք այդպես անում է, այս շատ ակտուալ խնդիր է, երբ որ ունենք օպերացիոն համակարգեր, որը որոշակի API-ա ձեզ տրամադրում, ու պետք է հասկանալ, օրինակ, այդ տրամադրած API-ը արդյոք անում է այն գործողությունը, ինչ որ պետք է, որտեղ եթե չի անում, բաց ունի, ձեր համակարգը կարա դառնա խոցելի ու ենթարկվի հարձակման։ Մյուսը անվտանգության հետազոտությունն է, այս ընդհանրապես ասած վերիֆիկացիայի միջուղ է, բայց տարբեր տեսակներ կա, կա ֆորմալ վերիֆիկացիա, երբ որ փորձում ես մաթեմատիկորեն ապացուցել, որ ծրագիրը ճիշտ է անում, իսկ երբ որ խոսում ենք security analysis, static dynamic analysis-ի մասին, այստեղ ավելի շատ ալգորիթմներ են առաջարկում, որոնք կարան գտնեն սխալները, բայց դրանք գարանտիրը ունի, բոլոր սխալները չեն գտնում։ Static analysis-ի դեպքում ծրագիրը առանց աշխատացնելու կոդին նայելով փորձում ես հասկանաս, որ ինչ-որ սխալա մեջ կատարվե, մի քիչ ավելի ուշ կոնկրետ օրինակներ կտեսնենք։ Դինամիկը արդեն հուշում է, որ ծրագիրը աշխատացնելուց runtime environment-ում հասկանում ես, թե ինչ սխալա տեղի ունեցել։ Մյուսը օպտիմիզացիաների կտորն է, որ առանձին նշել եմ, որովհետև կոմպիլատորը իրանց մեջ օպտիմիզացիայի կտոր ունեն, բայց բացի կոմպիլատորում կատարվող օպտիմիզացիաներից նաև կան գործիքներ, որոնք նույն բինար կոդը կարան վերցնեն, տրացուցիչ օպտիմիզացիա անեն, նորից բինար կոդ ստանան։ Իրանք ինչի համար կոմպիլատորի մաս տենց արագ չեն դառնում, որտեղ նախ ինդուստրիան ունենց է կոմպիլատորի, որ բավականաչափ դժվար են նոր բաներ մտցնում, այսինքն կոմպիլատորը ինքը պետք է ստաբիլ աշխատի ու
ինչ որ մեկ էթի լավ օպտիմիզացիա մտածում, այդ շատ արագ չի գնում, էլի։ Բայց մյուս կողմից կարելի է առանձին գործիքներ մշակել, որ կոնկրետ դեպքերում խնդիրը շատ լավ լուծում են։ Ասենք շատ հետաքրքիր մշակում կա, որ նույն Facebook-ը կատարել է, Bolt-ա կոչվում, ինքը վերցնում է բինար կոդում, փորձում է բինար կոդի ֆունկցիաները այնպես reorder անի, profile data-ից օգտվելով, օրինակի համար, որ երբ որ F ֆունկցիայից հետո ժենա կանչվում, այնպես լինի, որ կոդը քեշում հայտնվի, որտեղ շատ հաճախ F-ից հետո ժենա կանչվեց, հաջորդականությունները բինար կոդում վերադասավորվում է, աշխատելուց արդեն, երբ որ ինչ-որ տվյալ ես դիմում կամ կոդի ես դիմում, այդ քեշում հայտնված է, ավելի արագ է կատարվում։ Ու այլ օրինակներ էլ կան։ Նաև շատ տարածված է կոդի ավտոմատ ռեֆակտորինգը, որը որոշ կոդի կտորներ կարա ձևափոխի համարժեք ավելի արագով, այդ մի ուղղություն, երկրորդ ուղղությունը, երբ որ ուղղակի դու կարաս developer-ին հուշում տաս, որ այստեղ սենց կոդ ես գրել, մի գուցե այդ կոդը ավելի լավ կլներ ուրիշ ձև գրեիր։ Կամ այդ կոդի համար, եթե մի քանի ճարտարապետություններից ես օգտվում, մասնավորապես հասանելիությունն ես GPU-ի, ու GPU-ի տակ լավ գրադարաններ կան, որոնք մատրիցային բազմապատկում են հաշվում, կարա հասկանա, որ կոդի մեջ մատրիցների բազմապատկման ալգորիթմ ես գրել, ու քեզ հուշում տա, ասի, որ այդ կոդի այդքան կտորը փոխարինի GPU-ի վրա աշխատող գրադարանային կանչով, որը շատ ավելի արագ կլինի։ Ու երևի վերջի կետը, որը շատ հետաքրքիր է, մենք ծրագրային ապահովման ստաբիլությունը ապահովելու համար սովորաբար տեստեր ենք գնում։ Տեստերը դրանք լավագույն ձևն են ձեր ծրագրի կոռեկտությունը, ստաբիլությունը ապահովելու համար։ Օգտվելով այս տեխնոլոգիաներից կարելի է տեստերի որոշ բազմություն գեներացնել, մասնավորապես եթե ունեք, չգիտեմ, գրադարան տրամադրումը որոշակի API, այդ API-ների համար կարելի է փորձել ավտոմատ տեստ գեներացնել, որը օգտագործում է փաստացի, ու դրանով իսկ հասկանալ արդյոք API-ը կոռեկտ է թե չէ։ Այս ընդհանուր հասկացողությունները հիմա երևի ավելի կոնկրետ կպատմեմ, թե ինչ խնդիրներով ենք համալսարանում մեր հետազոտական խումբը զբաղվել վերջին ու մոտ 12 տարիների ընթացքում, էլի։ Մի քանի տարբեր հետաքրքիր ուղություններ ենք ունեցել, ու առաջիկ հետ այդ կոմպիլատորների օպտիմիզացիան է եղել, որի մասին ես ավելի մանրամասն կասեմ, կոդի օֆուսկացիա, որը թույլատրվել ծրագրի կարևոր մասերը այնպես ձևափոխել, որ դժվար լինի վերականգնել, կոդի կլոնների որոնում, բինար և source կոդի մակարդակում, ու այդ երկու տեխնոլոգիաների վրա մի շարք գործիքներ են մշակվել, դրանց մասին էլ ավելի մանրամասն կխոսենք, և կոդի ստատիկ ու դինամիկ հետազոտություններ, որոնց մասին էլ ավելի մանրամասն կխոսենք։ Հիմա օպտիմիզացիաների պրոյեկտների ընթացքում աշխատել ենք շատ տարբեր կամպիլյատորների հետ, սկսած GC-ից, որի ARM ճարտարապետության համար որոշակի փաչեր ենք մշակել, որ թույլ է տալիս ինստրուկցիաների ինչ-որ հաջորդականություն փոխարինել ավելի էֆեկտիվ հաջորդականությամբ։ LLVM-ում, երբ որ ինքը վեկտորիզացիայի մասը բավականաչափ լավ իրականացված չէր, պրոյեկտ ենք ունեցել, որտեղ վեկտորիզացիայի կտորի վրա ենք աշխատել, իր հիմնական նպատակը այն է, որ ցիկլերը այնպես անել, որ մի քանի հաշվարկ զուգահեռ անի, այդ ինչ է ենթադրում, ասենք պատկերացրեք ճարտարապետության տակ ռեգիստր ունեք, որը 128 բիթ է, ու դուք մասիվի մեջ գումարում եք 32 բիթանոց ինչ-որ արժեքներ, հիմա ինչ կարելի անել, կարելի է մասիվի 4 էլեմենտ մի ռեգիստրի մեջ դնել ու այդ զույգերով գումարել, ու կստացվի, որ 4 անգամ արագացրեցիք, բնականաբար կան նյուանսեր, որոնք պետք է հաշվի առնեք, էլի, նույն գումարման կամ այլ գործողությունների ընթացքում overflow-ն ու դրանց հետևանքները։ Նաև աշխատել ենք որոշակի JIT կամպիլյատորների հետ, մասնավորապես V8 ու WebKit, որոնք JavaScript-ի ամենահայտնի դիվիժոկներից են, V8-ը այդ Google Chrome-ի հիմքում աշխատողն է, WebKit-ը Safari-ի, առաջին դեպքում կա հոտ
կոդի հասկացողություն, որոնք ֆունկցիաներն են, որոնք շատ են աշխատում, այդ ֆունկցիաների համար լրացուցիչ օպտիմիզացիաներ կատարվել, ու նաև ավելացվել է LLVM-ը որպես 4-րդ մակարդակի օպտիմիզատոր, ինչը նշանակում է, որ կոդը շատ հաճախ աշխատում, իրեն կարելի է թարգմանել LLVM AR-ի, օգտագործելով LLVM-ի AR-ը, այնտեղ կատարել սուպեր օպտիմիզացիաներ, ինչի համար է դա ոչ միշտ անելը էֆեկտիվ չի, որովհետև թարգմանությունը որոշակի ժամանակ է ենթադրում, իսկ JIT կոմպիլյատորներում ֆունկցիայի կոդի աշխատանքը այդ կոդը թարգմանելու ու իրականացնելու աշխատանքի գումարն է, այսինքն այդ գործողությունը պետք է անես այն ժամանակ, երբ որ թարգմանելու վրա ծախսած այդ ժամանակը կարաս հետ շահես շատ լավ օպտիմիզացիաներ անելով։ WebKit-ի դեպքում աշխատել ենք register allocation-ի հետ, այդ այն խնդիրն է, երբ որ ծրագրի փոփոխականները պետք է արտապատկերեք սահմանափակ ռեգիստրեի վրա, որը ճարտարապետությունն է թույլ տալի, այստեղ էլ շատ հետաքրքիր խնդիրներ են առաջանում, մասնավորապես երբ պետք է փոփոխականի հիշողության մեջ պահես, երբ ռեգիստրի վրա, այդտեղ տարբեր ալգորիթմներ կան, շատ չխորանամ, ու մի հատ հետաքրքիր մոտեցում կա, հաճախ ավելի հեշտ է լրացուցիչ գործողությունով երրորդ ռեգիստրի արժեքը վերականգնես, քան թե հիշողությունից լոդ անես, մասնավորապես պատկերացրեք երկու թիվ եք գումարում, գումարը չեք կարող ռեգիստրի մեջ պահել, հերիք չի անում, ու իրանք գցում եք ստեկի մեջ, հետո հետ վերականգնելու բանով, պատկերացրեք հետ վերականգնելու փոխարեն կարելի է եւս մեկ անգամ այդ գումարը անել ու պետք է աստեղում փորձել օգտագործել, էլի պատների վրա ասած։ Ու նաև հետաքրքիր պրոյեկտ ենք ունեցել, որը բազաների հետ է առնչվել, PostgreSQL-ի հարցումների մեխանիզմը, թարգմանվել է LLVM-ի ներկայացման, այնտեղ որոշակի օպտիմիզացիաներ են կատարվել, ինքը GitHub-ի բաց պրոյեկտ է, հիմա ակտիվ support չի լինում, բայց կա, եթե հետաքրքրվողներ կլինեն կարող են նայել։ Հիմա obfuscation-ի հետ կապված արդեն նշեցի, որ ինքը կոդի որոշակի ձևափոխություն է, որը թույլ է տալի դժվարությամբ հասկանալ, թե սկզբնական ալգորիթմը ինչ ա եղել, այդ քեյսերից մեկն է, երկրորդ քեյսը ինքը կարա բավականաչափ լավ օգտագործվի ծրագիրը պաշտպանելու համար։ Պատկերացրեք, երբ որ փորձում եք, եթե փորձ ունեք կամ գիտեք ոնց են ծրագրերի վրա հարձակվում, ինչ են անում, massive զանգվածից օրինակի համար դուս են գալի, կանչվող ֆունկցիայի return address-ում գրում են նենց արժեք, որը թույլ կտա իր ուզած ֆունկցիան կանչվի, այդ իր ուզած ֆունկցիան հարձակում է կատարում ձեր համակարգի վրա։ Հիմա այդ անելու համար դուք հստակ պետք է իմանաք, թե massive-ի չափից ինչքան կարելի է դուզ գալ։ Դրա համար պետք է հաշվի առնեք ֆունկցիայի մեջ օրինակ ինչ local փոփոխականներ կան, ինչ հերթականությամբ են դրված։ Հիմա այս obfuscation-ը մասնավորապես ծրագրի ամեն compile արած օրինակի համար ստեկի պարունակությունը կարա այնպես խառնի, որ ոչ պետքական փոփոխականներ ավելացնի, քչացնի, massive-ի փոփոխականների դիրքը փոխի, որ այն exploit-ը, որը մի բինար կոդը կարողանում է հարձակվի կոդրի, երկրորդը չկարենա։ Այսինքն մասնավորապես, եթե ձեր ծրագիրը 1000 հոգի օգտագործում են, հականողը պետք է ամեն մեկի համար նորից այդ ծրագիրը կոդրի որոշակի պարամետրեր ձեռքով հետազոտի հասկանա, էլի։ Շատ հետաքրքիր ուղղություն է, կարևորը պետք է ծրագիրը ավտոմատ այնպես փոխես, որ ինքը սեմանտիկորեն չփոխվի։ Ու լավ չի լինի, եթե ինչ-որ փոփոխություն անես, ծրագիրը դառնա ոչ կոռեկտ, էլի։ Այստեղ կետերն են, շատ ինչեր կարելի է անել ու արվել են, մասնավորապես ասենք, կարելի է ֆունկցիաների զույգերը փոխել, իրար մերջանել, մի հատ ֆունկցիա ստանալ ու այդ կանչել երկուսի փոխարեն։ Այդ ամբողջը արվում է LLVM AR-ի վրա։ Հիմա կոդի կլոնների որոնման հետ կապված, երբ որ սկսել ենք, այդ ժամանակ չկային գործիքներ, որ կարային բավականաչափ լավ ճշտությամբ ու արագագործությամբ լուծել խնդիրը, այսինքն կամ աշխատում են դանդաղ, ճշտությունը մեծ է, կամ աշխատում են արագ, ճշտությունը փոքր է, ու մեր մշակումը այդ ժամանակվա բոլոր եղած մշակումներին իր պարամետրերով հաղթել է, ինքը հենված է եղել նման ենթագրաֆներ, իզոմորֆ ենթագրաֆներ գտնելու վրա, ինչ է արվում, վերցվում է ծրագիրը, թարգմանվում է միջանկյալ ներկայացման, այստեղ եթե կտեսնեք,
ես ծրագիրն է, ես ԼԼՎ-ն արն է, սրա համար սարքվում է գրաֆ, որը կոչվում է ծրագրի կախվածությունների գրաֆ, ամեն ինստրուկցիա այդ գրաֆի գագաթա, կողերը կամ տվյալներով կախվածություն են կամ հոսքի, հոսքը այդ կատարման հաջորդականությունն է, տվյալներովը թե այդ ինստրուկցիայի հաշվարկած արժեքը որտեղ է օգտագործվում, ու նման կոդի կտորները սենց գրաֆների մեջ մաքսիմում նման ենթագրաֆների որոնման խնդրի է բերվում, նմանությունը մենք ենք սահմանում, որտեղ մենակ իզոմորֆիզմը բավականաչափ չի մաքսիմալ իզոմորֆ ենթագրաֆ գտնելը։ Հիմա այս տեխնոլոգիաներից օգտվելով, այս բազային տեխնոլոգիայից տարբեր գործիքներ կարելի է մշակել, մասնավորապես հասկանալու համար, թե ինչ-որ մեկը ձեր կոդը գողաց է օգտագործում, թե չէ, կամ ինչ կոդը օգտագործում։ Ավտոմատ կերպով նման գրաֆները գտնում եք, ասում ա, որ հա, այս կոդը, այսինչ գրադարանից էր կամ ընդհանրապես կո կոդն է մերցրել։ Երրորդը, եթե օգտագործում եք third party library, որը բավականաչափ հին վերսիա է ու խոցելիություններ ունի, կարաք ես տեխնոլոգիայից օգտվելով հասկանաք արդյոք խոցելի գրադարանն է եւ պետք է իրան հարմարացնել, թե չէ։ Որոշ դեպքերում, նու շատ հաճախ, copy-paste անելը այդ ծրագրավորողների ամենա top activity-ն է, development-ի ընթացքում, ու որոշ դեպքերում ամեն ինչ լավ է, բայց մեկ-մեկ տեսեք ինչ է անում։ Որոշակի կոդի հատված եք copy անում, դրա մեջ չ փոփոխական կա, որ պետք է փոխեիք չ մեկով, բայց չեք փոխում, ու կոդը compile-ը անցնում է, որտեղ այդ չ փոփոխականը ձեր կոնտեքստում ունեիք։ Ստացվում է սինտեքսի տեսանկյունից ամեն ինչ լավ է, բայց սեմանտիկան սխալ է, որովհետև այդ կոնտեքստի փոփոխականը, որ ունեիք, պետք է վերանվանեիք, էլի։ Ու ասում է, ունեք սխալ։ Հիմա ինչպես պետք է կարելի այս տեխնոլոգիան օգտագործելով ընդ սխալներ գտնել։ Նաև շատ կարևոր ուղղություն է, երբ որ ծրագրի երկու տարբեր վերսիա ունես, ուզում ես հասկանաս այդ փոփոխությունները, որոնք patch-եր են կոչվում, ինչ տիպի փոփոխություններ են, օրինակ security fix-ը աղա թե չէ, նոր ֆունկցիոնալություն է ավելացել թե չէ։ Ու հարցերը ավելի շատ են, էլի։ Հիմա այստեղ ռեալ օրինակ է, որը Android 4.3-ի վրա, ինչի համար 4.3-ի վրա, որտեղ այն ժամանակ, երբ որ մշակում ենք, ես էր վերջի վերսիան, ցույց է տալիս, որ developer-ները password-ի համար նախատեսված այս վերևի կոդը, ա username-ի համար copy paste են արել password-ի համար, որ իրանք շատ նման են։ Ու օգացել են այս երկրորդ username-ի փոխարեն password-ը copy անեն, ամեն ինչ լավ է, որովհետև username-ը փոփոխականը կա, բայց սեմանտիկայի տեսանկյունից սխալ է, որովհետև պետք է ստուգես password-ը, նալ չի ու փորձես password-ի հետ որոշակի աշխատանք անել։ Այս ռեալ սխալ է, որ 4-7-ում այդ գործիքը մշակած գտել է։ Հիմա նաև source code-ի վրա որոշակի static հետազոտություն անող գործիքներ են մշակվել, մասնավորապես buffer overflow-ի գտնելու, format string-ը, եթե ցանոթացի C++-ում, այդ format տողերի վրա հսկական բագեր կան, use after free detection, եթե նաև հիշողություն free անելուց հետո փորձում ես օգտագործես ինչ-որ տեղերի դիմեց 5 գրադարանների մանգալու, memory leak-երի, երբ որ հիշողությունը առանց դանցվելես, բայց մոռացելես մանգաս, ու նաև common vulnerability and exposure detection, այդ CVE-ներն է հայտնի, որոնք ասում են, թե ծրագիրը ինչ խոցելիություններ ունի, մի հատ բազան հավաքելով ինչ կարելի է անել, այստեղ պատկացրեք open source project-ներից հավաքվում են, open source աղբյուրներից հավաքվում են բոլոր այդ բային հասանելի CVE-ներն ու իրանց patch-երը, open source project-ների բազմությունը հավաքվում ու փորձում է այդ patch-երի կլոնները մանգալ այդ բազայի մեջ ու դետեկտ անել CVE-ները։ Այս, եթե չեմ սխալում, նախանցած թե անցած տարվա արդյունքներա տպագրված հոդված է, այս սրանք հաստատված CVE-ներն են, որ report են կարել developer-ներին, իրանք հաստատել են ու առաջ տեղում grab 2-ն է, ինքը bootloader-ն է Linux-ի ու Unix համակարգի open source հայտնի։ Ինքը մասնավորապես 5 գրադարանի վերսիա օգտագործում, որը խոցելիություն ուներ, էլի։
նույն ձև բինարկոդի կլոնների, որոնք ման գործի կամշակվել, որը բինարկոդից ստանում է իր գրաֆը, էլի նմանատիպ ձևով գրաֆներում նման մաքսիմալ ենթագրաֆներ որոնելու խնդիրն է լուծվում, ու այս տեխնոլոգիայի վրա արդեն մշակվել է տարբեր գործիքների բազմություն, մասնավորապես բինար կոդի համեմատման, որը էլի մշակման պահին, այս պահին էլ գործող բոլոր անալոգներից ավելի լավ արդյունքներ ցույց տալի, տարբեր ճարտարապետությունների համար, տարբեր օպտիմիզացիաներով թարգմանած բինարնիկները համեմատում, մեծ չափի բինարնիկները համեմատում, ու այս տեխնոլոգիայի հենքի վրա արդեն մի շարք ուրիշ գործիքներ են մշակվել, մասնավորապես, ասենք երկու տարբեր բինարնիկ համեմատելով, որոնցից մեկը debug info ունի, կարելի է երկրորդի համար այդ ինֆորմացիան վերականգնել։ Կիրառությունները չասեմ, որտեղ է։ Կարելի է հասկանալ, թե ինչ խոցելի գրադարաններ են օգտագործվել ու բինար կոդում կպել ձեր ծրագրին։ Հասկանալ փոփոխությունները, նույն patch analysis-ը binary code-ի համար։ Ու մասնավորապես մանգալ չֆիքսված կոդի կլոնների կլոնները ձեր նպատակային ծրագրում։ Ինչպես նաև մանգալ հայտնի խոցելիությունների կլոններ, հիմա ժամանակը ոնց որ սուղ է, երկրորդ մասի վրա փորձեմ ավելի քիչ ուշադրություն դարձնել, այս արդեն կիրառություններն է, ինչ է մշակվել, այստեղ չկանգնեմ, կուզեմ մի քիչ էլ խոսամ դինամիկ հետազոտության մասին, որտեվ այս compiler technology-ի կիրառություններ, երբ որ ծրագիր չեք փորձում աշխատացնել, ունի շատ մեծ կիրառություն նաև դինամիկ, երբ որ փորձում եք աշխատացնել, կա այսպես կոչված ֆազինգի գաղափարը, որը ծրագրին random input-եր տալով փորձում է իրան crash անի։ Տարբեր մոտեցումներ կան, կան down phaser-ներ, որոնք ծրագրի ազգույթը հաշվի չեն առնում, կան smart phaser-ներ, որ հաշվի են առնում, բայց ընդհանրապես ասած random տվյալ գեներացնելու, եթե ուզում ես compilator test անես, բարդ է, որովհետև compilator-ը որոշակի ստրուկտուրայի է հետևում։ Հիմա գործիք, որ այդ լավ կարողանում է անել, չկա, ու մասնավորապես մշակումներից մեկը շատ հետաքրքիր է, որ արել ենք, փորձում այդ խնդիրը լուծի։ Եկեք այստեղ մնացած կտորների վրա չխորանամ, ուղղակի սխեմատիկ նկարեմ, որ սովորական ֆազի պրոցեսը, այդ անվերջ պրոցեսը, որ տվյալները մուտացիա անում ու տալիս է ծրագրին, ու հետևում արդյոք crash եղել է, թե չէ։ Հիմա այստեղ լրացուցիչ գործիք ունեմ մշակվել, որ SDG-ն է կոչվում, ինքը ինչ անում, փորձում է տված այդ պարամետրերին համապատասխան ծրագիր գեներացնի, 240-ից ավել լեզու ու տվյալների ֆորմատ է սուպորտանում, C++, Python։ Նպատակայինն է, որ սինտեքսի տեսանկյունից կոռեկտ ծրագիր գեներացվի, ինքը Antler-ը հայտնի ծրագրային ապահովում կա, որ քերականությունների ու ավտոմատ փարսերների գեներացման տենց մեծ հավաքած ունի, դրա վրա օգտվում։ Միջանկյալ ներկայացման հիման վրա ծրագիրը գեներացնում է, մասնավորապես այս առաջիկ հետում նշված է կոնտեքստ ազատ քերականությունը, որը նկարագրում է տվյալ լեզուն, իրան համապատասխան ավտոմատ է սարքվում, ու ծրագրի գեներացիան այդ փաստացի ավտոմատի սկզբնական կետից վերջնական կետ գալու խնդիր է, ճանապարհին տերմինալ սիմվոլները ավելացնելով ոչ տերմինալների համար իրան համապատասխան ենթաավտոմատի վրա վանցնելով ու ծրագիր գեներացնելով, հիմա շատ էստրանց մենք չխորանանք, երևի ուղղակի արդյունքները ցույց տամ, այս այտենց մի քանի հայտնի կամպիլյատրեր են ընտրված, որոնց վրա տեստավորել ենք, այս բեսիկ բլոգներն են, որոնք cover են ըլնում, IFL-ը, American Fuzzy Lop-ը, ամենահայտնի fuzz տեստավորմանող գործիքն է, այս վերջ երկու աղյուսակները ցույց են տալի, թե այդ մեր ձևափոխությունը, երբ որ խելացի ծրագիր ես գեներացնում, ինչքան է code coverage-ը մեծացնում, այստեղ մասնավորապես ավելացած բլոկերի քանակն եք տեսնում, ասեք օրինակ այս երրորդ տողի համար 13000-ից 16000 ենք ասել, որը ֆազի համար բավականաչափ լավ արդյունք է, ու մասնավորապես այս տակ երկու լինկերը եթե տեսնեք, իրենք ու երկու շաբաթ թարմությամբ Սիլանգի ու GCC ռեպորտարացի շուներ են, որոնք այս գործիքի միջոցով թույլ են տալի production compiler-ը crash անել, crash-ի պատճառը իրականում stack-ի limit-ը անցնելն էր, ծրագիրը այնպես էինք գեներացնել, որ
recursive parsing is jamanak, et stekelets mau, krashaterin denu, report ne patas haner hetak kirvor. Entirepes assets, habaga, karelia de zel, but can work like the lava chitens, chenk stapidan. Urel, u eskanova wartank. Schnaa kalzion. Շնորհակալություն, Սևակ ջան, հարց ու պատասխանի համար մենք վերջում առանձնացված ժամանակ ունենք։ Դե ինչ, շատացան անծանոթ բառերը։ Թե արդեն լավ է, սկսում ենք հարմարվել։ Ես մի երկու հատ կարևոր ծանոթ բառ ֆիքսեցի, ուրեմն ասվեց գրաֆներ, ավտոմատներ, ծանոթ բառերը ինչ է։ Ահա։ Ուրեմն նայեք, գրաֆները օգտագործվում են կոմպիլատորների մեջ։ Գիտեիք։ Ով գիտեր։ Գիտեին։ Շատ լավ։ Ով չգիտեր, ուրեմն ֆիքսեք, լավ։ Հետո չասեք, բայց ինչի ենք անցնում, գրաֆներ, ավտոմատներ եւ այլն։ Շատ